Սպիտակ տնից հնչել է երկար սպասված եզրույթը, հայոց ցեղասպանություն։ Այն հնչել է 3 Սպիտակ տան մամուլի խոսնակ Քեյլի Մակկենենի շուրթերից։ Կոլորադո նահանգում սոցիալական արդարության բողոքների ընթացքում մի շարք հուշարձաններ, այդ թվում հայոց ցեղասպանության զոհերի ուշահամալիրը ենթարկվել էին վանդալիզմի։ Հուշարձանների անվանումները թվարկելիս Մակկենենին արտաբերել էր հայոց ցեղասպանություն բառակապակցությունը։ Թվում է, թե հասկանալու և պատմական գիտելիքների պակաս կա, երբ հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիրը, որի հիշատակում է մարդկության դեմ կատարված բոլոր հանցագործությունների, այդ թվում ստրկության զոհերին, վանդալիզմի ենթարկվել։ Հայաստանում այս դրվագն առաջիններից մեկն արձանագրեց քաղաքագետ Սուրեն Սարգսյանը։ Այդքան շատ խուսափող տերմինը միտումնա, որ կամ պատահաբար արտաբերվեց Սպիտակ տան պաշտոնական շուրթերից, ցանկացած պարագայում կարծում եմ, արտաքին գործերի նախարարության խոսնակը պետք է արձագանքի հայտարարությունը եւ շնորհակալություն հայտնի պատմական իրողությունները ճիշտ գնահատելու համար։ ԱՄՆ նախագահների շրջանում բացառությամբ Ռոնալդ Ռեյգանի հայոց ցեղասպանություն եզրույթը երբևէ չի հնչել, չնայած նախընտրական շրջանի որոշ խոստումների։ Ամենամեծ հույսը արտնացրել էր հատկապես 44-րդ նախագահ Բարակ Օբաման, որը նախընտրական շրջանում խոստացել էր պաշտոնապես ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Չնայած աֆրոամերիկացի նախագահը ընտրվեց ու վերընտրվեց, սակայն 8 տարվա ընթացքում բավարարվեց միայն հայերենով արտաբերված մեծ եղեռնի եզրույթով։ Օբամայի պեղած ու գտած մեծ եղեռնի եզրույթը հաջողությամբ շարունակեց կիրառել նաև նրան հաջորդած Դոնալդ Թրամփը։ Մինչ Թրամփի վարչակազմը բավարարվում էր մեծ եղեռնի եզրույթով, Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի 2 պալատները 2 ամսվա տարբերությամբ ընդունեցին հայոց ցեղասպանությունը ճանաչող և դատապարտող բանաձևերը։